Բարև ձեզ։ Եվ այսպես, Հայաստանում կայացան ընտրություններ խայտառակ ընտրախախտումներով, ըստ էության նաև ձայների գողությամբ, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Մայր Հայաստան շարժումը, որ միասին է եկել այս ընտրություններին, երեկ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի մասին մոտ բարձրաձայնում էիք այս խայտառակության մասին, մենք տեսանք առաջին օրը գիշերով, ինչպես իրենք փորձեցին, ոչ թե փորձեցին, այլ փաստացիորեն փորձում են դեռ գողանալ ձեր ձայները։ Նախ, եթե ընտրությունների օրվան անդրադառնանք, հա, այս աննախադեպ ռեպրեսիաները, բռնաճնշումները, ապօրինությունները, ընտրախախտումները, դուք տեսա՞լ եք մի երկիր, որտեղ մարդը ընտրությունների մասնակցի և այդ ուժի առաջնորդը տնային կալանքի տակ գտնվի, փաստացի Սամվել Կարապետյանի դեպքով, ու ընտրություններին նախորդող օրերը, ընտրության օրը, ընտրության հաջորդող օրերը, նորից ձերբակալություններ, ապօրինություններ և երեկ էլ մենք ականատես եղանք դա խայտառակությունը։ Առավոտ շուտ քննիչները գնում են Մայր Հայաստան շարժման ներկայացուցիչ Արևնազ Մանուկյան, պատգամավորի թեկնածու Արևնազ Մանուկյանի տուն։ Եվ այդ ամոթը, այդ խայտառակությունը, երբ որ բառացիորեն տիկին Մանուկյան ասում է, ցույց տվեք, դուք ով եք, և ցույց տվեք դատարանի որոշումը, դա այդ պահվածքը տեսել եք, համեցեք։ Հարգելի Մարիա, հարցը մի քանի շերտ է պարունակում, հա, հիմնականը ռեպրեսիաներ և ընտրությունների լեգիտիմության խնդիր։ Ընտրությունների լեգիտիմության խնդիրը դրվել է ոչ թե ընտրությունների օրը, ոչ թե հետընտրական շրջանում, երբ նույն գործով են իրենք զբաղված, այսինքն աղճատում են ժողովրդի կամարտահայտության պատկերը պառլամենտում, այլ ընտրություններից առաջ։ Դուք նշեցիք հետապնդումները Ուժեղ Հայաստան կուսակցության ղեկավարի նկատմամբ, հետո նրանց համակիրների ձերբակալությունները, որը պերմանենտ էր մինչև հիմա, կարծեմ, շարունակվում է, թեկնածուների ձերբակալությունները, ընտրարշավի, ես ուզում եմ շեշտել, ընտրարշավի կեսից Անդրանիկ Թևանյանին շինծու քրեական գործով ձերբակալելը, Նիկոլ Փաշինյանի հրապարակային ուղիղ հրահանգով, որն ուղղված էր ԱԱՑ-ին և քննչական մարմիններին։ Ես, դուք հիշատակեցիք Արեգնազ Մանուկյանին, որի տուն գնացել էին խուզարկելու երեկ առավոտյան, քննչականը, կարծեմ, լրատվամիջոցներով և ես կարդացի, Սիվիկեյումն էր, որ նրա քննչականն ասում է, որ Անդրանիկ Թևանյանին վերագրվող գործով է այդ ամեն ինչը արվել։ Ես այստեղ մի շեշտադրում պետք է անեմ, տեսեք, Նիկոլ Փաշինյանը գոռգոռում էր Անդրանիկ Թևանյանին վրա, փորձում էր կարել մի զրպարտիչ հոդված, լրտեսություն, չգիտեմ ինչ, պետական դավաճանություն, Վանաձորում, այսինքն հրապարակային հայտարարում է, հետո դրանից երկու օր անցնում է, նոր Անդրանիկ Թևանյանը գնում կանգնում է քննչականի դիմաց, ասում է՝ եկել եմ, ձերբակալեք, երկու օր անցել է, բան չեք անում, էլի, և նոր մարդիկ ձերբակալում են, այսինքն դու մարդուն մեղադրում ես Հայաստանի Հանրապետության ամենածանր հանցագործության մեջ, երկու օր ոչ մի բան ըստ էության չես անում, մարդուն մեկուսա, եթե ամենածանր հանցագործության մեջ ես մեղադրում, ուրեմն անմիջապես ինչ-որ բան պետք է հաջորդեր կամ պետք է արդեն եղած լիներ, նոր հայտարարեր, բայց չէ, դու հայտարարում ես, հետո երկու օր հնարավորություն ես տալիս, չակերտավոր հնարավորություն, կարծում եմ հենց դրանում ներկայանում Նիկոլ Փաշինյանի, այսպես ասած, նենգությունը, հա, հնարավորություն ես տալիս փախնելու կամ փախնելու փորձ անելու հնարավորությունը չակերտների մեջ, որ, ասենք, Մաքս այդ անցակետում բռնես, ասես՝ տեսեք, տեսեք, ուզում էր փախչել, լրտես են բռնել, պետական հանցագործ են բռնել և այլն, բայց դու չէիր հաշվարկել, որ Անդրանիկ Թևանյանը քո նման ծլկող չէ, ինչպես ծլկեցիր 2008 թվականի մարտի 1-ից հետո, երբ տասնյակ մարդկանց գլուխ կերաք, այդ խռովությունները հրահրեցիք և այլն։ Եվ տեսնելով, որ այդ օպերացիան չի ստացվում, ստիպված արդեն հենց քննչականի դիմաց ձերբակալեցիր, որովհետև արդեն պատվերը տվել էիր, մարդուն մեղադրել էիր, անունը արատավորել էիր այդ կեղտոտ հանցագործությամբ և պետք է բնականաբար արդեն անցնեիր գործողությունների, այդ քո պլանը այդտեղ տապալվեց, և երկրորդ, եթե Արեգնազ Մանուկյանին գնում ես հարցաքննելու, խուզարկելու այդ մարդու բնակարանը, ծանր հանցագործության մեջ մեղադրվողին հետ կապված գործով մի մարդու ես գնում խուզարկում և հարցաքննում, 20 օր ավել այդպես այդ գործի մասին հայտարարելուց հետո։ Այսինքն, 20 օր այդ գործի մասին խոսվում է, հայտարարվում է, ու 20 օր հետո ես գնում, դա նշանակում է, որ դուք ոչ թե զբաղված եք քրեական գործ բացահայտելով փորձում եք ինչ որ արդարություն, արդարությունը ձեր հետ չի կպնում, էդ էլ ասեմ, էլի, ինչ որ բան վերականգնեք, այլ դուք ուղղակի առաջնորդվում եք քաղաքական պատվերով, եւ սա կապված է անմիջական ընտրությունների հետ։ Անդրանիկ Թևանյանի այդ ձերբակալությունը դրա ցցուն օրինակն էր, որը շարունակվում է Արեգնազ Մանուկյանով։ Ես նշեմ, որ նաև սրան պետք է կապենք երեկ Ալեն Ղևոնդյանի ձերբակալությունը բանի հետ կապված, ստատուս գրելու հետ կապված, եւս մի տղա էր ձերբակալվել էլի ստատուս գրելու համար, այսինքն Նիկոլ Փաշինյանի այդ ժող բաստիոնը, ժողովուրդ ջան, մոռացեք, իրենը կոնցլագեր է, կոնցլագերի կլուչնիկի կարգավիճակում էլ ինքն է, եւ այս պայմաններում է, սա նախընտրական շրջանն էր հիմնականում, հա, ինչ նկարագրեցի, բացի Արեգնազ Մանուկյանից եւ ստատուս գրելու համար ձերբակալվածից, սա նախընտրական շրջան էր, չասեմ այդ ընթացքում կծծնելու, շորտ բան անելու, խլելու, ասֆալտին փռելու, սատկացնելու, ժողովրդի վրա հարձակվելու, բառիս բուն իմաստով այս դեպքում մետրոյի մեջ այդ դեպքը, հետո այն տղայի վրա հարձակվելը, որ գոռգոռում էր, ինչու չեք զոհվել, այո, այո, ճիշտ է։ Հետո բանը պատերազմով սպառնալը ժողովրդին, այս հետո ադմինիստրատիվ ռեսուրսի կոշտ ու կոպիտ օգտագործումը, երբ հավատաքննիչների մի ամբողջ բանակ նայում էր, թե հանկարծ, ասենք, պետական աշխատողներից, համայնքային աշխատողներից որևէ մեկը ընդդիմադիր որևէ շարժում նույնիսկ սոցիալական ցանցերում չանի, եւ բերեց, հասցրեց մինչեւ ընտրությունների օրը, արդեն իսկ եթե ընտրությունների օրը ամեն ինչ շատ իդեալական անցած լիներ, ընտրությունների լեգիտիմությունը կասկածի տակ դնելու խնդիրը առաջացել էր արդեն ընտրություններից առաջ։ Սա պետք է ֆիքսենք։ Իսկ ընտրությունների օրը դա ուղղակի այդ կուտակված թարախի պայթունն էր, թարախաբշտիկի պայթունն էր, երբ մենք համատարած ընտրատեղամասերում, ընտրատեղամասերից դուրս տեսնում ենք, թե ինչ է կատարվում, քվեարկության գաղտնիության խախտում, կուտակումներ, զինվորների այդ մասսայական քվեարկությունը ժամը 8-ից հետո, էլի շատ դեպ համացանցը ուղղակի ողողված էր նման բաներով, հետո արդեն հաշվարկի ժամանակ вообще մի խայտառակություն էլ այդտեղ էր, այսինքն ամբողջ ընտրական պրոցեսի հետ կապված ժողովուրդը, հասարակությունը, ընդդիմադիր քաղաքական ուժերը ունեն հարցեր։ Հաշվարկ, ասենք, հա, ենթադրում ես, որ ինչ որ տեղ, ինչ որ մի բանում կարող են սխալվել, բայց համատարած, համատարած այդ արձանագրությունների սխալ մուտքագրում, սխալ հաշվարկ, մեկը մյուսից վերցնել, մյուսի վրա դնել, այսինքն այդ որ նայում ես, հասկանում ես, որ կամ բացարձակ կապ չունեն այս մարդիկ ընտրություններ կազմակերպելու հետ, եւ հարց է առաջանում, ով է դրանց նշանակել այդ կենտրոնական ընտրական հանձնաժողովում, որ չեն կարողանում նույնիսկ ճիշտ աշխատանքի բաժանում կատարել, որ Excel-ի մեջ թվերը նորմալ մուտքագրեն, կամ դրա մեջ կա միտում։ Ես հակված եմ հավատալու երկրորդին, որովհետև եթե միտում չլիներ, ապա չէր առաջանա ԲՀԿ-ի խնդիրը։ Երբ այստեղ նույնիսկ ԲՀԿ-ի խնդիրը չի համընդհանուր կոնտեքստում, եթե նայում ենք, եթե ինքը թվերի հետ քարկտիկ խաղալով, այնտեղ 60 ձեն, 4 ձեն, 5 ձենի տարբերությամբ ինքը փորձում է ակնհայտ խեղաթյուրելով ընդհանուր պատկերը, իրենք փորձում են մի քաղաքական ուժի դուրս թողնել պարլամենտում ընդգրկված լինելուց եւ դրանով իրենք արդեն ազդում են ժողովրդի կամարտահայտության, իրական կամարտահայտության պատկերի վրա պարլամենտում։ Եթե պարլամենտը չի արտահայտում ժողովրդի իրական կամարտահայտությունը, այսինքն ժողովրդի պատկերով, ժողովրդի քվեարկությամբ չի ձևավորված այդ ամեն ինչը, ուրեմն այդ պարլամենտը լեգիտիմ չէ։ Ուրեմն մենք գործ ունենք ոչ լեգիտիմ իշխանության հետ, քանի որ հենց այդ նույն պարլամենտն է ձևավորում գործադիր իշխանությունը, ընտրում է վարչապետին։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի լեգիտիմությունը դրված է կասկածի տակ, այսինքն կարող ենք ասել նա այլևս լեգիտիմ չէ։ 21 թվականից հետո, անկեղծ լինենք, նման հարցեր չէր առաջանում։ Հա, խոսում էին ընտրակեղծիքների մասին, հնարավոր ադմինիստրատիվ ռեսուրսի օգտագործման մասին եւ մնացած այլ բաների մասին, բայց մասշտաբները այսպես չէր։ Հիմա ակնհայտ է, որ յուրաքանչյուր դուրս եկեք փողոց եւ հարցրեք, ով է հավատում ընտրությունների այս արդյունքներին։ Բոլորը տարակուսած են, մեծ մասը չի հավատում, մեծ մասը չի հավատում, որ ընտրություններում պետք է գրանցվեր նման արդյունք։ Սա նաև ցուցիչ է հանրային ընկալման առումով, որովհետև ժողովուրդը հիմնականում չի սխալվում իր պատկերացրածի, ընկալածի առումով։ Եւ մարդիկ տարակուսած են։ Մարդիկ հասկանում են, ձեր շրջապատում հարցրեք, հասկանում են, որ ինչ որ մի բան այն չի եղել, ինչ որ միտեղ Նիկոլ Փաշինյանը, այսպես կոպիտ արտահայտվեմ, իրենց գցել է։ Եւ մեկ կարևոր հանգամանքի եմ ես ուզում անդրադառնալ, Նիկոլ Փաշինյանը նաև հայտարարում է, թե ընտրակեղծիքներով է ձևավորվել ընդդիմության ձայները։ Սա բացարձակ ազգին կաշառ, ընդդիմադիրներին կաշառակեր է ասում, էլի, ժողովուրդ ջան, եթե դուք ընդդիմություն եք քվեարկել, ուրեմն ըստ Նիկոլ Փաշինյանի ստացվում է դուք կոռուպցիոներ, կաշառակեր մարդիկ եք։ Հիմա այդ անպատասխանատու կոնցլագերի կլուչնիկի կարգավիճակում Նիկոլ Փաշինյանի կողմից նման անպատասխանատու հայտարարություն անելը ոչ միայն բարոյական պատասխանատվություն է ենթադրում, այլ նաև իրավական պատասխանատվություն է ենթադրում։ Պարոն Մալխասյան, հենց նոր եկավ ինֆորմացիա, Գոհար Մելոյանը ահազանգում է։ Խախտումները շարունակվում են բացահայտվել։ Էլեկտրոնային սարքերի կտրոնների համարները չէին համընկնում ընտրողների մատյանների թվերի հետ։ Սա հերթականն է։ Այո, այսինքն դեռ մինչև հիմա բացահայտվում Այսինքն կոմբինացված բաց թողումներ են եղել, այսպես մեղմ արտահայտենք, ընտրությունների արդյունքում։ Մի փոքր սրանից, մի փոքր սրանից, մի փոքր սրանից, որ աչք չծակի։ Եթե առաջներում խոսում էին քվեատուփ լցոնելու մասին, հիմա արդեն ավելի քաղաքակիրթ մոտեցում կա, մի բանի վրա շատ չեն կենտրոնանում, որպեսզի չբացահայտվի, հա, այդպես ակնբախ չլինի։ Վերադառնալով այդ ընտրակեղծարարությանը կամ չէ, վերադառնալով կոռումպաց ընդդիմությանը կոռումպացված հայտարարելու մասին կամ կաշառակեր լինելու մասին հայտարարությանը, նշեմ, եթե դու համարում ես, որ կաշառքով է ձևավորվել պարլամենտի առնվազն 40%-ը այս պահի դրությամբ, ուրեմն դու պարտավոր ես ապացուցես, մեղավորներին նստացնես եւ հայտարարես ամենակարևորը, հայտարարես նոր ընտրություններ։ Այդ չի կարող պարլամենտը լեգիտիմ համարվել, եթե դե ֆակտո երկրի վարչապետի աթոռին նստած անձնավորությունն ասում է, որ այդ պարլամենտի 40%-ը ձևավորվել է ընտրակաշառքի միջոցով։ Ձևավորվել է ընտրակաշառքի միջոցով, լուծարի, ապացուցի եւ լուծարի պարլամենտը, լուծարի եւ նշանակի նոր ընտրություններ։ Նման անպատասխանատու հայտարարություններ անելուց հետո դու պարտավոր ես գործողություն անես կամ ընդունե հայտարարես, որ սուտ ես խոսացել, ուղղակի մանիպուլացնում ես դու ժողովրդին։ Ինչպես մանիպուլացնում էիր նախընտրական շրջանում, երբ հայտարարում էիր, թե եթե սահմանադրական մեծամասնություն չունենա քաղաքացիական պայմանագիրը, ապա սեպտեմբերին տեղի է ունենալու պատերազմ։ Դու ասում էիր, սա հենց սահմանադրական մեծամասնություն, կարծեմ 2/3-ն է դա։ Եթե հիմա սեպտեմբերին չի լինում պատերազմ, այդ դեպքում ինչ ես ասելու։ Սա մեկ ընտրակեղծարարության հետ կապված։ Ես բռնաճնշումների թեման ես ուզում էի շարունակել, որ արդեն չէ, արդեն որ երրորդ դեպքն է, որ մարդիկ, օրինակ Ալեն Ղևոնդյանի դեպքը ուղղակի քաղաքագիտական վերլուծություն էր, քաղաքագիտական կարծիք էր, մարդը մանկավարժ քաղաքագետ է մասնագիտությամբ, կարծիք է գրում, վերլուծություն է գրում Facebook-ում երկու տող։ Դրա համար ձերբակալում եք եւ վարչական վերահսկողությամբ կալանք եք նշանակում։ Ես Նիկոլ Փաշինյանին կոչ կանեմ ինքը ավելի անկեղծ լինի, ավելի ազնիվ լինի թե իր հետ, թե ընդդիմության հետ, թե հասարակության հետ, հայտարարի Հայաստանում դիկտատորական կարգերի հաստատման մասին, ստեղծի քաղաքական ոստիկանություն, որի բաժիններից մեկը կլինի հավատալ քննիչների ոստիկանները, այսինքն ցենզուրան, որոնց, ասենք, կարող եք այսպիսի պրակտիկա մշակել, ասենք, ով ուզում է քննադատական ստատուս գրի, ուղղակի ուղարկի այդ հավատաքննիչներին, այդ քաղաքական ոստիկանության համապատասխան բաժին, ասի, կարող եք մի հատ նայել, կարամ ես ստատուսը Facebook-ում դնեմ, թե չէ, թե դնեմ, ձերբակալեք, կնստացնեք, չգիտեմ ինչ կանեք։ Այդպես ավելի ազնիվ կլինի, քանի որ ժողովրդավարության վերջին նշյունները նույնիսկ առ երևույթ այդպես դեմոնստրատիվ նշյունները այլևս վերացված են, այլևս Նիկոլ Փաշինյանի իշխանությունը լեգիտիմ չէ, այլևս Նիկոլ Փաշինյանը ամենաբիրտ, ամենաանօրինական միջոցներով հետապնդում, բռնաճնշում է իր ընդդիմադիրների, իր դեմ խոսացողներին, դա լինի արմատական ընդդիմության շարքերից, դա լինի, ասենք, այսպես կոչված քաղհասարակության, բայց այն քաղհասարակության, որը իրական քաղհասարակությունն է, ես չեմ ասում գրանտակերների մասին։ Թող հայտարարեն այդ մասին, էլ չընկնեմ մարդկանց հետևից, մարդիկ էլ հասկանան խաղի կանոնները, էլի, էլ մի ասեք ժողովրդավարություն, ժողովրդաբաստիոն, մենք կհասկանանք, ուղղակի ասեք կոնցլագեր է, ժողովուրդ ջան, հիմա պետքա առաջնորդվեք կոնցլագերի կանոններով։ Եւ ընտրությունների թեման, այս թեման ամփոփելով նշեմ, որ թիրախավորել էին մարդիկ, որ պետք է այնպես վերահաշվարկ անեն, վերջնական արդյունքները այնպես պետք է ֆոկուսնիկությամբ սրբագրեն, որ ստացվի, որ ԲՀԿ-ն մի քանի ձայնով չի անցնում պարլամենտ եւ ամենա, այսպես բառն եմ ուզում, ստահակ բառը չեմ ուզում օգտագործել, նենք, լավ, նենք բառը օգտագործենք, այնպիսի նենգությամբ էին իրենք թիրախավորել, որ ստացվի այսպես. ընդդիմությունը բողոքում է, որ զինվորներին բերել եք 8-ից հետո քվեարկել եք տվել, մենք էլ անսալով այդ բողոքին այդ ընտրատեղամասերում ընտրությունների արդյունքները համարում ենք անվավեր, եւ շատ հետաքրքիր զուգադիպությամբ այդ ընտրատեղամասերում ԲՀԿ-ն համեմատաբար մեծ թվով ձայներ է հավաքել եւ անվավեր ճանաչելու դեպքում առաջանում է ԲՀԿ-ի պարլամենտ մտնել չմտնելու խնդիրը։ Այսինքն շատ տարօրինակ զուգադիպություններ են էլի իշխանության դրսևորած վարքագծում, եւ ստացվում է այնպես, որ հետո սկսում են խոսել այ վերաքվեարկության մասին, որ պետք է վերաքվեարկություն նշանակվի։ Ի դեպ, իրավաբաններն ասում են, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իրավունք չունի օրենքով անվավեր ճանաչելու երկու տեղամասի քվեարկության արդյունքները, այսինքն մի շիլաշփոթ, մի վակխանալիա իրավական, քաղաքական, որ շունը տիրոջը չի ճանաչում, այսինքն Նիկոլը կարար մենակ այնպիսի ընտրություններ կազմակերպել, որ մի շաբաթ ընտրություններից անցել է, չեն հասկանում, թե այդ պարլամենտում քանի ուժ պետք է լինի, 3 թե 4։ Այսինքն սա ժողովրդավարության ցուցիչ չէ, սա ապօրինությունների թագավորության, սա քաղաքական վրեժխնդրության, մարդկանց ըստ քաղաքական նպատակահարմարության պատժելու, ժողովրդի կամարտահայտության վրա բռնանալու, ժողովրդավարության սկզբունքների վրա ոտքերը սրբելու մասին է։ Մենք պետք է հասկանանք, որ այլևս ապրում ենք, վաղուց էինք ապրում, ուղղակի ասում ենք, շատերը դա չէին ֆիքսում, ապրում ենք այնպիսի մի ռեժիմի պայմաններում, որը քիչ աղերս ունի ժողովրդավարության հետ։ Այն, որ ասում է ազատ մամուլ, ազատ խոսք, մենք տեսնում ենք։ Իրական ազատ խոսքի դրսևորման դեպքում շատ շատերը հայտնվում են ճաղերի հետևում, փորձում են ինչ-ինչ վարչական վերահսկողությունների տարբեր իրավական մեթոդներով լռեցնել, այսինքն ամեն ինչ անում են վախի մթնոլորտ ստեղծելու համար, որ մարդիկ չխոսեն, շառից փորձանքից հեռու, ընդհանրապես քաղաքականությամբ մի զբաղվեք, զբաղվեք ձեր գործերով, դա կոշտ ավտորիտարիզմին բնորոշ երևույթներ են, բացեք քաղաքագիտություն, կարդացեք եւ կտեսնեք, որ Նիկոլ Փաշինյանի հաստատած ռեժիմը մեծ աղերս ունի կոշտ ավտորիտարիզմի հետ, եւ ժողովրդավարության մասին խոսել այստեղ բնականաբար անիմաստ է, ու մենք պետք է այս իրողություններով առաջնորդվենք։ Եւ եթե ընտրությունների հետ կապված անդրադառնանք մեկ այլ հարցի, խոսքը վերաբերվում է հետընտրական զարգացումներին։ Հետընտրական զարգացումներից ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը ահավոր վախենում է, ահավոր վախենում է հազարավոր մարդկանց փողոցում տեսնելուց, ինքը հասկանում է, որ եթե ինքը ընտրությունների միջոցով պատրաստ չէ իշխանություն տալ, ապա իրեն կարող է սպասվել 2018 թվական այն մեթոդները, այն մոտեցումները, ինչը իրենք անվանում են թավշյա հեղափոխություն, հետևաբար մարդը ամեն ինչ անում է, որ փողոց չգեներացվի։ Ես նշեմ, որ եթե ԲՀԿ-ի օրինակ պարլամենտում հայտնվել չհայտնվելու հարցը լուծվելու է հանրային ճնշման միջոցով։ Հանրությունը ճնշում է, կմտնի, չի ճնշում, չի մտնի։ Պարոն Ծառուկյանը երեկ նաև հայտարարություն էր տարածել, ասելով, որ սկսվում են նաև քաղաքական ընդդիմադիր ուժերի հետ, այսպես ասենք, զրույցներ առաջիկայում։ Խնդրեմ այս մասով էլ ձեր տեսակետը եւ ի վերջո էլի այս ամեն ինչի հետ կապված, այս ընտրախախտումները, որ մենք ականատեսը եղանք, ժամը 2-ին էլ սենց գիշերվա ընտրության օրը տեսա Փաշինյանը արագ արագ տեմպերով եկավ եւ 200 ընտրատեղամասից էր ընդամենը ինֆորմացիա եկել, միանգամից իրեն միանձնյա, այսպես ասենք, իշխանություն կարգեց։ Այս ամենի հետ կապված, հա, նաև։ Այս ամենի հետ կապված խնդիրն այն է, որ այդ ամբողջը բոլորը ֆիքսել են, բայց օրինակ մեկը ես ակնկալում եմ, որ քաղաքական ուժերից պետք է լինեն հստակ գրավոր պաշտոնական գնահատական այս ընտրություններին։ Իրենք եթե հայտարարությունների մակարդակով հայտարարում են, որ կեղծված են, լեգիտիմ չեն եւ այլն, իրենք պետք է հայտարարության տեքստով դա ֆիքսեն։ Բոլոր քաղաքական ուժերը, որոնց ներկայացուցիչները նման հայտարարություն են անում։ Այդ հայտարարությունից հետո արդեն կարող են դիմել Կենտրոնական ընտրական հանձնաժողով, Սահմանադրական դատարան եւ այլ, իմիջիայլոց այդ Սահմանադրական դատարան դիմելը ես համարում եմ անիմաստ զբաղմունք, բայց եթե գտնում են պետք է, խնդիր չկա, հա, թող դիմեն, եւս մեկ անգամ համոզվեն, դիմելու փոխարեն օրինակ կարող էին դիմել Նիկոլ Փաշինյանի աշխատակազմի նույն խնդրանքով, նույն ակնկալիքն ունեմ ես այդ երկու կառույցներից, Արայիկ Հարությունյանը նույն վճիռն է կհասնելու, ինչ Սահմանադրական դատարանը։ Նույն հաշվով նաև Կենտրոնական ընտրական Նույն հաշվով տեսան, չէ՞, ինչ Կենտրոնական ընտրական հանձնաժողով երեկ խափանումը իմիջիայլոց կայքի այդ հաշվարկի կասեցումը մինչև ժամը 9, այսինքն ժողովուրդ, ասենք, նիկոլական, Նիկոլի դուդուկի տակ պարող պետական համակարգից ակնկալիք ունենալու իմաստը ես չեմ հասկանում։ Միգուցե իրավական առումով ինչ որ բան պետք է անեն, հա, հիմա պետք է թող անեն, բայց ուղղակի ինստիտուցիոնալ հիշողություն ունեցողը կհիշի, որ 21 թվականին էլ նույն բանն եղավ, դրանից առաջ էլ էին նույն բաներն եղել, ֆիքսել էին ինչ որ բաներ եւ շարունակել էին ընթացքը, այսինքն քաղաքը, իմ ասածն այն է, որ ընդդիմությունը պետք է լինի միասնական, բոլոր քաղաքական ուժերը, իդեալում ճիշտ կլիներ, որ մի տեքստ լիներ, որի տակ ստորագրեին բոլորը, ով համաձայն չէ, որ ընտրությունները անցել են լեգիտիմ, ազատ, արդար, մրցակցային եւ այլն, բոլորը ստորագրեին դրա տակ կամ առանձին հայտարարությամբ հանդես գային, նշեին իրենց վերաբերմունքը ու անցնեին քաղաքական պայքարի։ Քաղաքական պայքարը Ասենք առաջիկա այդ հանդիպումները բան եթե լինի, հաստատ լիդերները որոշում Դե ինձ թվում է, որ ժամկետների առումով, չգիտեմ, կարող է սխալվում եմ, կարող է իրենք ավելի իմաստ ունեն քաղտեխնոլոգների եւ քաղաքագետների մեծ բանակ, որոնց իրենց ճիշտ խորհուրդներ են տալիս, միգուցե, հա, ես սխալվում եմ, ներողություն, կտեսնենք առաջիկայում, հա։ Ինչ կլինի, եթե Ռուսաստանը չճանաչի Հայաստանի ընտրությունները։ Եվ սրան զուգահեռ սանկցիաների հետ կապված ձեր տեսակետները, իմիջիայլոց կարող եք նաև շնորհավորանքներ ուղղել, ակցիզային հարկերը բարձրանում են։ Հա, պետք է ենթադրելի էր, թող Նիկոլ ընտրած ժողովուրդը մտածի, չնայած մենք էլ մտածելու բան ունենք, որովհետև ընդդիմության մեջ էլ, ասենք, սիգարետ ծխողներ կլինեն, բենզին լցնողներ կլինեն, հավանաբար, որոնք եւս թանկ գնով պետք է վճարեն, բայց Նիկոլ ընտրողները պետք է հիշեն, որ անմիջական պատասխանատվություն են կրում դրա համար։ Նիկոլ Փաշինյանը բնականաբար սա, հասկանում եք, երկրի ֆինանսական վիճակը այնքան վատ է, որ նույնիսկ ընտրությունների արդյունքները չեն ամփոփվել, պաշտոնական, նախնականն է եկել։ Նույնիսկ այդ փուլում ինքը գնում է նման թանկացումների, որի արդյունքում թանկանում է ծխախոտը, բենզինը, ալկոհոլը, եւ սա ծաղիկներն է։ Սա նշանակում է, որ ֆինանսապես իրենք այնքան բոբիկ են, որ էլ սպասելու տեղ չկա, արագ պետք է գնան թանկացումների։ Հարգելիներս, հատկապես նրանք, ովքեր գնացել Նիկոլ Փաշինյան ընտրել են այն բանի համար, որ թոշակները 10,000 դրամով թանկացել է, այս վերահաս թանկացումները այնպես է խժռելու է ձեր բարձրացրած 10,000 դրամը, որ մի բան էլ դուք եք պարտ մնալու։ Ես ձեզ վստահեցնում եմ։ եւ նաեւ վստահեցնում եմ, որ տնտեսական վիճակը գնալով ավելի է վատթարանալու, որովհետեւ հսկայական ծախսեր են արվել նույն ընտրությունների վրա, նույն քաղաքացիական պայմանագրի կողմից, այդ առողջապահական համակարգի ներդրումը եւս շատ ծանր բեռ է բյուջեի վրա։ Ես կարծում եմ, որ այդ համակարգն էլ շատ մեծ հավանականությամբ, եթե չգնաց կոլապսի, ապա աշխատելու է շատ վատ եւ առաջիկայում մենք այդ դժգոհությունները լսելու ենք։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի ճանաչել չճանաչելուն, չեմ կարող ասել, վերջնական արդյունքները լինի, նոր այդ դեպքում արդեն պարզ կլինի ռուսների վերաբերմունքը, բայց մինչև հիմա ռուսներն են հստակ գնահատել, թե ինչ է տեղի ունեցել, այսինքն այդ ընտրախախտումների հետ կապված, մրցակցային ընտրական սիստեմի բացակայության հետ կապված, բայց եթե մենք ակնկալում ենք, որ ռուսները կճանաչեն, չեն ճանաչի, ինչ որ վերաբերմունք ցույց կտան, ապա իրենք էլ նայում են, թե տեղի հիմնական քաղաքական ուժերը ինչ վերաբերմունք են ցույց տալիս, որ հասկանան տեղում ինչ իրավիճակ է։ Իրենք կարող շատ բան մտածեն, շատ բան տեսած լինեն։ Եթե, ասենք, հիմնական քաղաքական ուժերը պաշտոնապես չեն դատապարտում, չեն ֆիքսում, որ ընտրությունները լեգիտիմ չի, մրցակցային չի, բազմաթիվ ընտրախախտումներ են եղել եւ այլն եւ այլն, դա պաշտոնապես ֆիքսած չի, ռուսն էլ կասի, եթե դուք պրոբլեմ չեք տեսնում, ես ինչի պիտի պրոբլեմ տեսնեմ։ Մեր խնդիրն է, որ մենք ռուսներից ակնկալում ենք, որ իրենք մեզանից ավելի հայ լինեն։ Այդպիսի բան չի լինում։ Այդ մարդիկ ունեն իրենց պետությունը, պաշտպանում են իրենց շահերը, իրենց պատկերացրածով ու իրենց ուժերի ներածի գյուր, այդպես ասեմ։ Այնպես որ, ասենք, ռուսներից այս պարագայում ես որևէ մեծ ակնկալիք չունեմ, իրենք առաջնորդվում են այն տրամադրությունները։ Պաշտոնյաների մակարդակով հայտարարություններ գալիս է, շնորհավորանքը չկա դեռևս։ Մարիամ ջան, սպասենք, թող պաշտոնական արդյունքները լինեն, հետո արդեն կտեսնենք։ Ցուցիչ կարելի է համարել այն, որ կարանտինային ապրանքների մուտքը Ռուսաստան Հայաստանից փակեցին։ Գիտեք, ասում են Սամվել Ալեքսանյանի պատկանում սուպերմարկետը արդեն ԵՄ։ Ինչա։ Ինչ ԵՄ-ի անդամ։ Դե, այսինքն այդ ոնց ա դա։ Եվրոպայում։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ Եվրոպայում ոչ ծաղիկ է։ Սամվել Ալեքսանյանի պատկանում սուպերմարկետն է Եվրոպա դարձել, էլի ոնց որ։ Ես շնորհավորում եմ Սամվել Ալեքսանյանին եւ մյուս բոլոր օլիգարխներին, ովքեր Նիկոլ Փաշինյանը համարում է իր սրտի օլիգարխները, իրենք կյանքում պրոբլեմ չեն ունենալու, որովհետեւ կարող են պայմանավորվել նաեւ հաջորդ իշխանությունների հետ, թող մտածեն արդյունաբերական գյուղատնտեսությամբ զբաղվող մարդիկ, այգիներ ունեցող մարդիկ, ընդհանրապես գյուղատնտեսությամբ զբաղվող եւ գյուղմթերքի վերամշակմամբ զբաղվող մարդիկ, գործարարները, աշխատողները, որովհետեւ եթե Ռուսաստանը իրոք ուզենա պատժել գործող իշխանություններին, ահռելի գործիքակազմ կա, որի տակից ես չեմ կարծում, որ Հայաստանը կկարողանա, ցավոք սրտի եմ ասում, Նիկոլ Փաշինյանի եւ նրա այսպես նախարար բան, այդ պատգամավորական խմբակի անլուրջ, ջրիկ, անպատասխանատու հայտարարությունները շատ մի լսեք։ Իրենք ձեզ կանգնեցնելու են փաստի առաջ։ Կարող ինչ-որ կոմպենսացիաներ խոստանան, ինչ-որ մի փոքր բաներ տան, բայց երկարաժամկետ կտրվածքում դուք մնալու եք կոտրած տաշտակի առաջ։ Ունենալու եք հսկայական պրոբլեմներ։ Այդ շուկաները այնպես չի, որ աշխարհում թափած են ու նստած սպասում են, թե Հայաստանը երբ է դուրս գալիս ռուսական շուկայից, որ ասեն՝ «Էստի համեցեք»։ Ձեզ այնպես դուրս կա, նույնիսկ չեն էլ թողնի թակեք դռները։ Ոչ Եվրոպաների, ոչ Ասիաների, ոչ մնացած այլ շուկաների։ Այդ նույն մրգի, բանջարեղենի, գյուղմթերքի վերամշակմամբ շատ հաջող զբաղվում են նաև Ուզբեկստանը, Ադրբեջանը, Ղրղզստանը, Տաջիկստանը։ Այդ պրոբլեմ չունեն, այսինքն շուկայի։ Մտեք ռուսական սուպերմարկետ, ասենք 6 երկրից մանդարին կա դրած։ Մի 3-4 երկրից ծիրան, այսինքն այնպես չի, որ այնտեղ ռուսական շուկան մնացել էր մենակ հայկական գյուղմթերքի հույսին եւ հանկարծ վայ-վայ անի, որ չզրկվի այդ ամեն ինչից։ Հայկական գյուղմթերքը, եթե ռուսական շուկայից դուրս գա, այնտեղ շատեր չեն էլ նկատի, որ նման բան է տեղի ունեցել։ Ի վերջո գործ ունենք 120-150 միլիոնային շուկայի հետ։ Այսինքն, այն մարդիկ այլևս պետք է ֆիքսենք, որ Այն մարդիկ, ովքեր աջակցեցին, քվեարկեցին, աջակցելը տարբեր մեթոդներով ես նկատի ունեմ, Նիկոլ Փաշինյանին իշխանության մնալուն, իրենք հավասար չափով պատասխանատվություն են կրելու երկրում տեղի ունեցող հետագա ռիսկային զարգացումների համար։ Եվ վաղը սպասվում է 3 ակցիա, տեսանք ընտրական հանձնաժողովի մոտ, վաղն էլ կարծեմ լինելու է, ձեր կոչը, խնդրեմ։ Իմ կոչը այն է, որ եթե մարդիկ չեն համակերպվում անարդարության հետ, համարում են, որ անարդար բան է եղել, համարում են, որ գործող եկող պարլամենտի 9-րդ գումարման չի արտահայտում ժողովրդի իրական կամքն ու տրամադրությունները, իրենք հաստ չեն, որ Հայաստանում հաստատվի դիկտատորական մի համակարգ, որը ոտքերը սրբում է սահմանադրության, օրենքների, մարդու իրավունքների վրա։ Եթե իրենք ուզում են ապրել մի երկրում, որը ապահովում է առաջ հերթին իրենց եւ երկրի ներքին եւ արտաքին անվտանգությունը, եթե ուզում են ապրել բարգավաճ մրցակցային երկրում, եթե իրենք ուզում են ապրել կանխատեսելի ապագայով, ապա իրենք պարտավոր են իրենց բողոքի ձայնը հայտնել հրապարակային, փողոցում, սոցիալական ցանցերում, գալ այդ հավաքներին ու կարևոր չի այստեղ որ կուսակցության դրոշի ներքո է, որովհետև այլևս պետք է իջեցնել կուսակցական դրոշները, սա հանուն ժողովրդավարության, հանուն հայ ազգի արդար կամարտահայտության պայքար է։ Եվ Նիկոլ Փաշինյանը, որ ասում էր, թե ես ձեռքս կտրեմ, ձեռքերս կտրեմ, մի քվե անգամ չեմ գողանա, թե ընտրակեղծարարություն չեմ անի, այսքանից հետո երևի ինքը պետքա զբաղվի վերջույթների ամպուտացիայով, ուրիշ բան չի մնում, էլի։ Բայց դե մենք գիտենք, էլի, Նիկոլ Փաշինյանը ինչ ասում է, ուղիղ հակառակն անում է։ Այնպես որ, հարգելի քաղաքացիներ, ես չեմ կարող ակնկալել, որ բոլորը, ով դժգոհ է, կելնի հրապարակ, կխոսա, ինչ որ բան կանի, բայց յուրաքանչյուր ֆորմատով ձեր աջակցությունը կարևոր է, որովհետև իրենք այն մարդիկ, ովքեր Հայաստանը դարձնում են դիկտատորական որջ կոնցլագեր, կազմակերպված են շատ ակտիվ, բայց փոքրաթիվ, իսկ լավ մարդիկ, ազնիվ մարդիկ հիմնականում անկազմակերպ են, անհատներ են, բայց պահեր է գալիս, երբ պետք է համախմբվել, միակամ լինել, այս խնդիրը լուծել, հետո ամեն մարդ իր գործով այնպիսի պետության մեջ, որը, ասենք, ստատուս կրելու համար չի ձերբակալի, որտեղ հեղինակություն ունեցող քաղաքական գործիչը կեղծ շինծու մեղադրանքով լրտեսության համար չի հայտնվի ճաղերի հետևում։ Այդպիսի երկիր ենք մենք ուզում։ Դրա համար պետք է պայքարել։ Ես եմ շնորհակալ։